գարունը։ Երբ գալիս է գարունը, ձմռան ցուրտ օրերից հետո զարթնում է բնությունը։ Ամեն ինչ սկսում է աճել ու թարմանալ։ Սարերում ձյան տակից դուրս է գալիս ձնծաղիկը։ Արևը շողում և ջերմացնում է բոլորին։ Կարծես դուրս է կանչում, որ գարնան գալուստը բոլորին պատմի։ Հեռվից եկած քամին օրորում է ծառի ճյուղերը, որոնք նոր են բողբոջել։ Անտառներում կենդանիները զարթնում են ձմռան քնից ու սկսում են ուրախ թռչկոտել ու խաղալ։ Գարնանը մարդու համար կարծես նոր կյանք է սկսվում։ Սիրտդ լցվում է ջերմությամբ։ Ուզում ես դուրս գալ փողոց և ուրախ վազվզել։ Էներգիայով ես լցվում, նոր երազներով ու նպատակներով։ Կյանքը ավելի գունավոր և պայծառ է դառնում։ Փողոցներում երեխաներն են խաղում, շուրջը լցնելով աղմուկ-աղաղակով։ Գարունը բոլորին մեծ հույսեր է բերում, որ ապագան ավելի լավն ու գեղեցիկ է լինելու։ Ահա, սիրելիներս, ևս մեկ գարուն ապրեցինք և պետք է շնորհակալ լինենք ամեն մի առավոտի համար, արևի համար և այն ամենի համար, որ ամենակարող Արարիչը արարել և ստեղծել է։ Ամեն բանի համար միշտ պետք է շնորհակալություն հայտնենք մեր Աստծուն։